Ժողովուրդ ջան, իհարկե շատ լավ պարում ենք, ուրախանում ենք, բայց եկեք մեր կենացները, ես արանքում, ոնց որ ասած, հասնեմ, ասեմ, մենք էլ մեծ սիրով, ժողովուրդ ջան, այս տոնի կապակցությամբ շնորհավորենք մտերիմներին, հարազատներին, գուզենայի մեծ սիրով Քավորի կենացն առաջարկել, այո բարեկամներ, մեր Ենգիբարյանների օջախի ընտանիքի կենացը, բայց մինչ այդ բարեկամներ, կուզենայի մեծ սիրով մեր Վիկտորիայի կնունքի Քավորին ողջունել, մեր Տիգրանին և Լիանային, այո միացափար ենք բարեկամներ, ես սիրով կուզենայի նախ և առաջ բարեկամներ մինչ այդ կենացին հասնելը մեր Տիգրանին և Լիանային ողջունել, որովհետև նրանք մեր Բաբայաններին օջախին շատ մտերիմ հարազատ մարդիկ են և բարեկամներ, այո այսքան տարիներ լինելով այս ընտանիքի կողքին, ոմիշ գնալով ավելի ամրապնդատվում է, ավելի այսպես հարազատությունը շարունակում է, մեծ սիրով բարեկամներ, մեր Տիգրանյանին Լիանային ողջունելով նորից եւ նորից մեր Նաիրայի կենացը, մեր Ռոբերտի Օֆելիայի կենացը, երեխաների կենացը, մեր Տիգրանի Լիանայի, Նաիրան որտեղ ա նստած, Նաիրա ջան որտեղ ենք մենք, Նաիրա, այս, ահա, Նաիրա ջան կենաց տա, գնա պապայի մամայի մոտ, սիրով բարեկամներ, չեմ ասում, Տիգրան կուզենայի մի քրերկու խոսք ասել, կարող ես տեղից, տեղից, ահա, այստեղից, ես միկրոֆոնը տամ, հարգելի հարազատներ, հարգելի բարեկամներ, ընկերներ, ծնամիներ ջան, ինձ եմ, մենք բոլորս այսօրվանից հարազատներ ենք, բարեկամներ ենք, ծնամի բառը չեմ սիրում, բայց բոլորին ողջունում եմ. Ես ես, քանի որ միկրոֆոնը ինձի հերթահասը ինձի տվել են, ես ուզում եմ մի քանի բառ Միրանին ու Վիկտորիայիս մաղթեմ, որ իրանք նոր կյանք են ստեղծում, նոր օջախ են ստեղծում, իրանք դեմ տակ են, չեն պատկերացնում, պետք է շատ լավ է, Միրան ջան, Վիկտորիա ջան, որ դու քեփ եք անում ես մինչև վերջի շուրջը, լավ է, ուզում եմ, որ դու ձեր բոլոր երկար շատ երկար տարիներ ապրեք, ձեր բոլոր շնորհակալություն ենք կարողանանք ուրախացնենք, այդ ամեն ինչը ուրախացնելու համար դեմը ձեզանից մեծ միություն ապետ, մեծ դուխով է սոխատողը Քայլ արա դուխով արայի խոսկերին է միազում հետի ապետ, ու Վիկտորիա ջան, դու այսօրվանից ոնց ասեմ, որ չէ նոր օջախ ես, մարդում ես Միրանի ընտանիքը, Միրանի ոնց որ իրա ամպերի, իրա ալիքների մեջ ես մարդում ջան, դու պտի ուրեմ էտ ընտանիքը ընդունես, որպես քո հարազատ օջախ, որպես քո հարազատ ընտանիք, ու այս ծուպես իրանցով սենց կարանաս ամեն ձևի բարձրացնես և ճանկացնես ուրախացնես և ընտանիք է քո սիրեմ, քո հալա զուրան Միրանի հետ միասին, իրանց օջախը նազիս ճան, ես ձեզի դա եմ ծանկանում, որ դու կարանակ ձեր ծնողներ ուրախացնեք, ես կամ բար, դեր կյանքի շնորհակալություն, շնորհակալություն մեր Տիգրանին, ինձ ասեցին, որ ներկայ են գտնվում նույնպես մեր Տիգրանի ծնողները, այո, ես կուզենայի մեր սիրով, որպեսզի մենք ողջունենք, մեր Ասիա մայրիկին ողջունենք, Ասիա մայրիկյան սիրով, շատ շնորհակալություն լավ Քավորի համար, մեր Տիգրանի համար, ձեր կենացը քան ճարաչություն, մեր Ռոբերտի կենացը, Ռոբերտը դուրս է եկել, կմոտի կանամ է, նորից եմ նորից կողջունենք մեր Ռոբերտին, այս համայրիկին, սիրով, և բարեկամներ, այսօր մեր Տիգրանը էստաֆետան փոխանցում է մեր Ենգիբարյանների, մեր Արսենին,
Աննային, մենք կուզենայինք սիրով նորից եւ նորից ողջունել մեր Արսենին եւ Աննային բարեկամներ, եկեք ծափարություններով ողջունենք մեր Արսենին, Աննային, իրենց երեխաների նույնպես կենացը, մեր քնարիկն է, գիտենք ներկա գտնում երեխաներից, եկեք մի հատ քնարիկ հետով ծանոթի ծանոթացեք մեր դուստրը, մեր Արսենին սիրով, այսպես մեր չնաշխարի գեղեցկուին մեր սիրով քնարիկին ողջունելով. Սիրով, Արսեն ջան, կարող է դու գերս մեր երկու բար միկրոֆոնով արտահայտվել։ Սանիկներ ջան, ես խոմեմ ձեր գենետիկ կենացը, ապրեք եսօր, որ դուք ես ձեր միությունը ստեղծելով, ստեղծեցիր ես մեր բարեկամության միությունը, ձեզ Աստու օրհնանքով, ապրեք, երջանիկ կլինեք, ինձեր մանրդես, որ ձեր նման ասենք սարիկներ են ձեր դուք եմ ինձի լիարժեք քավոր սարկեցրես, ապրեք։ Շնորհակալություն Արսեն ջան, ասեմ Արսենն էլ մեր Միրանի կնունքի քավորն է նույնպես, ես կուզենայի մենք հիշենք այն օրը, երբ որ կնքվել է մեր Միրանը, կարող ենք այդ օրը հիշել, որ թվականին էր, լավ, թվական այս մախ 97 թվին հուլիսի 15-ին բարեկամներ, 19-ին այս օրը պատմության համար հիշենք, իսկ մեր Վիկտորիան որ օրն է կնքվել, օրը կարող ենք հիշել, 2001 թվի օգոստոսի 3-ին բարեկամներ, նորից եւ նորից ծափարություններ մեր քաղաքներին, սիրով բարեկամներ, հարազատներ, դե ինչ սիրով Արսեն ջան, մաղթենք քո քաղաքությունդ հաստատ լինի Աստու օգնությամբ, մեր բոլորի օրհնությամբ, սիրով մաղթենք քեզ հաջողություն, միշտ քո սանիկների կողքին լինես, քո խորհրդով, քո ներկայությամբ, չարից փորձանքից այսպես հեռվում։ Արսեն ջան, ձեր կենացը, ձեր կենացը, սիրով մեր քաղաքի կենացը կխնդրեմ քաղցրացնենք, անուշացնենք եւ սիրով էլ բարեկամներ, նրանց կենացներ խմենք, եկեք չարազնացնենք եւ մեր Տիգրանի եւ մեր Արսենի կենացը խմենք, բոլորն էլ շատ հարազատ մարդիկ են մեր զույգ ծաղիկների համար առաջին հերթին, եւ մենք մեծ սիրով այս տոնի կապակցությամբ ասում ենք աշնել դուստին, Տիգրան ջան, Արսեն ջան, Հավոր ջան, աջի զորություն, ձեր կենացը։ Գեղեցիկ երկը սրտանց մեր քավորի համար հրապատվին։ Հարգելի է մեր քավորը, կենացը պատմելի է Sunny Chega
ծափերը մեր քաբոլի շուտ կան շեխավոր ժանանի առանց քեզ մեկա աշոք շիվանի մի հատ շուտ կան շեխավոր ժանանի առանց քեզ մեկա աշոք շիվանի կան շեխ շուտ կան շեխավոր ժանանի առանց քեզ մեկա ունախ շիլինի մի հատ շուտ կան շեխավոր Aman aman bu yaman, takavol ne lüzum var?
օջախում ես վիլուս արվեշա դուրախասա, հերեշտակինը մաս վիլում բալ է դուրեցա, նորավող ոչ վարդինը ման հոտով ես վուրում, սրտիս ոնոր վաղտան վերեք ես են Yeah.
Ազատի կողմից այս գեղեցիկ ծաղկեփունջը հանձնենք մեր հարսիկին եւ մեր Ազատի կողմից, մեր Վիկա երկու կողմից շնորհակալությունները հայտնել։ Շնորհավոր լինի եւ մեր Ազատի կողմից հանձնենք մեր այս գեղեցիկ ծաղկեփունջը։ Սիրելի բարեկամներ, օգտվելով առիթից իհարկե այստեղ տեղի կներ քույրիկ աղբերերի կենացն առաջարկել, բայց կուզենայինք սիրով մեր հարգանքն ու պատիվը հայտնելու մեր տատիկ պապիկների կենացը սիրով առաջարկել։ Սիրելի հնորապսակներ, կարող եք դուք առաջ ընթերցեք, մի քիչ շունչ քաշեք։ Այդնուհետև բարեկամներ, մենք նվերներ ունենք հանձնելու։ Ես կխնդրեմ, ով նվեր ունի պատրաստած, կարող եք այն արդեն կամաց-կամաց պատրաստել, քավորի նվերով կսկսենք, թե ծնողներն էլ նվեր ունեն հանձնելու, արդեն չեն հանձնել, իրանց տղերներով կշարունակենք եւ այսպես շարունակ։ Իսկ այժմ բարեկամներ, մեծ սիրով ես կուզենայի մեր տատիկ պապիկների կենացն առաջարկել, մեր Սերգեյի, Մայրամի, Ռաֆայելի եւ Հասմիկի ծնողների կենացը առաջարկել հարգելիներս։ Ինչ եմ բաց թողնում։ Սիրով բարեկամներ, մեր Սուրիկ հայրիկի կենացով բարեկամներ, նրա ողջ կենացով թող թեթև լինի մեր Սուրիկ հայրիկի կենացը, մեր Մատրոնա տատիի կենացը, մեր Մատրոնա մայրիկի կենացը, նա որտեղ է նստած, մեր մայրիկը, սիրով եկեք ողջունենք մեր Ռաֆայելի մայրիկին, սիրով ծափարություններով, ահա, Սերոժայ մայրիկին է, հա, մի ոպե, կներեք, հազար ներություն, մեր Մատրոնա մայրիկին, եթե կարելի է հրավիրենք, մեր Սերգեյի մայրիկին, մեր Աշոտը եւ Հրիպսիկը, մեր Մայրամի ծնողները Հայաստանում են գտնվում, չեն կարողացել գալ, այստեղ Անահիտն է ներկա գտնվում, մեր Աշոտի քույրիկը, նա որտեղ է նստած, մեր Մայրամի մոր քուրը, այսպես ասած, սիրով Անահիտ մայրիկ, եթե կարելի է, եթե դեմ չեք, կխնդրենք դուրս գա դալիճի կենտրոն, որ այսպես մեծ տատիկ պապիկների կողմից, մեր Աշոտի կողմից մեկ երկու բառ ասեք, ես շարունակ կնեմ։ Մատրոնա տատիկ ջան, եթե խնդրեմ դուրս գաք դալիճի կենտրոն, ասեմ մեր Սուրիկի հայրիկն է ներկա գտնվում, մեր Արտաշեսը, մեր Սուրիկի եղբայրը Արտաշեսն է ներկա գտնվում, Գայանեի կնոջ հետ միասին, եթե նրանք էլ դեմ չեն, ես կուզենայի մեր Սերգեյի հոպարին հրավիրել դալիճի կենտրոն, տեսեք ոնց հարմարա, եթե դեմ չեն։ Իսկ մեր Ռաֆայելի կողմից բարեկամներ, ես կուզենայի մենք հիշատակենք մեր հայրիկի, մեր Զավեն հայրիկի, մեր Սիրանուշ մայրիկի կենացը, մեր Սուրեն պապիի կենացը, մեր Հասմիկի հայրիկի եւ մեր Մարգարիտա տատին էլ, մեր Մարգարիտա մայրիկին էլ, քաջ առողջություն մաղթեն, որպեսզի նա իր քաջ առողջությունով իր հարազատների կողքին լինի։ Մատրոնա մայրիկ, եթե կարելի մի գնացեք, ես ձեզ չեմ թողնի, ահա, մեր տատի պապիներից մենակ դուք եք ներկա գտնվում, եթե կարելի է, ասում են տատիկի օրնանքը շուտ է հասնում Աստծուն, այդ իսկ պատճառով ես խնդրեմ
մեր թեսա ինչ եմ տեսնում, թեսան այստեղ է կարա նստածալի տեղք եմ տեսնում։ Դու սայկեր։ Բաս մենք թեսային լավ, դուք արտահայտվեք, մենք ամեն ինչ նկարում ենք, մեր հարսիքն այստեղ է, հիմա այստում եմ թեսային են կանչենք։ Եթե կայլ է թեսային կանչենք պարզապես։ Լավ, խնդրեք, մատրը լավայիք։ Երեխեքին ինչ ցանկանաք, շնորհավորեք, մենք երկու բարասեք, ձեր օրնանքը։ Հարգելի ժողովուրդ ջան, ոյ, իմ տորներին ինքան բան եմ ցանկանում, այս աշխարհի չափ առողջություն, երջանկություն, թող բախտավոր են, խելոք են, վեցին հարգող են, սիրող են, մենք էլ իրանց կողքը յոլա կենանք, էլի։ Սաղին առողջություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, մեր մատրինա, Արտաշես ջան, կասեք, մեր Անահիտը, կասի, կասեք Արտաշես, կարող եք տեղից։ Մեր նորապսակների երկար տարիների կյանք, առողջություն, հաջողություն։ Մենակ ենք են ցանկանում, ուրիշ ոչ բան չենք, ուրախ ենք, ուրախ հանդիպենք, ուրախ Շնորհակալություն մեր Անահիտին էլ մոտիկանանք։ Ես նորապսակներին ցանկանում եմ երջանկություն, սեր, հաջողություն, որ միշտ իրար հասկանան, իրար զիջեն ու շատ-շատ սիրեն։ Ու ամեն ինչ լավ կլինի կյանքում։ Շնորհակալություն։ Բարեկամներ, մեր ես կուզենայի պարզապես իմանալ մեր Զորիկ հոպարը որտեղ է նստած, մեր Զորիկ հոպարը։ Ժողովուրդ ջան, ես կուզենայի մեր հարսի կողմից խոսքը տանք մեր Զորիկ հոպարին, թող նայել իր կողմից խնդրեմ։ Ոյ մերնեմ իմ հարս Վիկտորիային, ցավ տանեմ ժողովուրդ ջան, ես որ մեկ ինքան ուրախ ենք բոլորս, իմ աղբերը այսօր իրա երկրորդ աղջկան ամուսնացնում է, օջախ է կազմում, մեզ բարեկամություն, մեզ բոլորս ուրախ ենք, ցանկանում ենք նորապսակներին, Իրան ջան, Վիկտորիա ջան, այս այդ սիրուն շփտերես, խելոք, համեստ, չար, ժժական, խելոք, ոնց ուզում եք, վերնան ձեզ, ոնց կա կայտես գնացել, մենք բոլորս ձեզ շատ եք սիրում, երջանկություն ձեզ։ Շնորհակալություն Զորի ջան, դե ինչ բարեկամներ, հարազատներ, մեր հոպարներն այսպես քաղցրացրեցին, անշացրեցին մեր մոխրանայտը, մեր մատյոնամայրիկներ, տատիկներ, շնորհավորեց, եկեք սիրով մեր տատիկ պապիկների կենացը առաջարկենք, մեր մեծերի կենացն առաջարկենք, հանձինս մեր Սերգեյ Մայրամի ծնողների կենացը, մեր Սուրի Քայլիկի, Մատրոնայի, մեր Աշոտի Հրիպսիկի, մեր Ռաֆայելի և Հասմիկի, մեր Զավեն Հայրիկի, Սիգանուշ Մայրիկի, Սուրնի և Մանգարիտայի կենացովքեր, ողջ են նրանց կենթանի կենացը, ովքեր առողջ են, քաջ առողջություն վախտեն նրանց։ Մեր ծնողների կենացը, տատիկ պապիկների կենացը։ Գեղեցիկ եք, կսրտան ստատիկ պապիկների համար։ Oh,
Ari ne asu
Հարգելի բարեկամներ, եկեք վերադառնանք մեր նվերներին, ինչի մասին ես ասացի, կան մարդիկ բարեկամներ, հարազատներ, որոնք դեռ չեն հանձնել, այսինքն մենք չենք է սկսել հանձնել, բայց կան հյուրեր, որոնք արդեն հանձնել են, ասենք շնորհավոր լինի, եւ կան բարեկամներ, հարազատներ, ես Ռադնեի Բլիսկի, Կատուրի Խաձիրի, Вручить нашим молодым свои свадебные подарки, поэтому я буквально 1-2 минуты дам, чтобы сейчас наш хавор подойдет, и начнем дарить нашим молодым свои свадебные подарки. Буквально 2-3 минуты, как раз маленький антракт будет, и начнем дарить наши подарки. Марайр Барсельянин, Медкотин, Медсатаров Барт, Янали Варпет, Янали Иражиш, Мессиров, Гатук Мессуик, Цагнерямаш, Назиньевцы, Яштучуны.
Հայերի բարեկամներ, դարագի նաշեհրատների բրիսկի, նաշիյում տարից նաշե սվայցուկների պադարկ է, նաշիյում սպադարկը կխավորը, պատոմ ես լիրատիտելի շունի վրուջինի տորադիտելի, ժինիխա, պատոմ ռոստինիկի ժինիխա, ի պատոմ ռադիտելի նիվեստի, ի ռոստինիկի նիվեստի պալուչայացը ատակ Դարագի նաշե, ու շտոշ, Քավուրջան, Արսենջան, ես թե պատրաստենք, սկսենք մեր նվերներ հանձնելը, սմատեցի, կակ բա ուդովնը, մորջցի մալանդեր պրիգլասին ծուդավ ծերտը, ույդ պատաջոցի պատարեցի վարշի պատարկի, ոնց ուզում եք, պոստը եթե համոց հարմար, ոզում եք պարացնել Եվ մենք քնարիքներ, միանում եմ մամայիդ, միասին, սիրով, ասեն կապությունով։ Հաղխությունով մեր Քավուրի նվերը, մեր ենգյուբարյանների ազնաս ոսկե շղթան, ապարանժը, դեն ջողջան շանակում ենք եվ մեր Հայրապետյանների կողմին, ծիրով մեր մայրամայրիքն է անձնում, ուրախությունով լինի։ Հախությունով մեր Հայրապետյանների նվերը բարեկամներ, մեզ ինչպես հասկացավ հորեղ բրոջախի կողմից ներ նվերը հանձվեց, սերի բարեկամներ եք եք այսպես ասենք, հիմա մեր Քավորի կողմից էր, Հարսի կողմից կանձնեք մեր ծնողների կողմից էր, ու Իսկ եթե մեր բապայաններն է նույնպես ուզուն են հանցնելու, խնդրեմ, կարող են շահանակել։ Խնդրեմ, մեր Տիգրանի դվերը մեր Քավորի ուրախությունով է, ուրախությունով իմի։ Ապրի Տիգրանը։ Նվերները շահորակ ենք, նվերը կորել ես, սումկաներ կորել ես, արդասու գտնվա, այո, մենք է արդեն, մեր քույրիկի կողմից, այո, Ալեսիայի կողմից, սկսենք մեր Ալեքսի նվերին եկեք ծուցնանք,
մեր Ալեսիայի որդու այսպես շնորհավորանքն է, ինքը անձամբ կարել է, քանի տարեկան է, իրեք դեռ տարեկան չկա ու այսպեսի գլուխ գործոց է մեր Ալեսը պատրաստ է։ Եվ այո, մեր քույրիկի նվերը սիրով հանձնում ենք, թող ուրախությամբ, միայն ծառայի և իր այսպես մեր քույրիկի հանձնած նվերը, միշտ այսպես մեր նորապսակները Սայլ արդեն մամայի կողմից, Սայլ արդեն, խնդրեմ։ Զոնքաչ մայրիկի կողմից։ Այո, բարեկամ, յատե նկարվեք իրար հետ։ Ժողովուրդյան, դարագի նաշրատների բլիսկի, շաս նաշնյով դարիս նաշը պադարկ, յան կանյշտը վսեն խավիցայրը նիսմարգու ապիվիչ, դա իմնի նատը, պատամ ուշտո նաշը մալդի պաս նայուտ, պատոմ այնի կանյշտը ժ увидят все ваши поздравления под спокойную музыку, да? Наверное, мы попросим, чтобы наши музыканты дали спокойную музыку. Подходите, дарите ваши подарки. А мы скажем на счастье. Ура, хучно, блин, меч, азрац, да, вернее. Алеся, спасибо. Алеся на связи. Давайте поаплодируем, Алеся. Америка, hello. Ասեմ բարեկամներ, այո, հարազատությունով հավաքվել են մեր Ալեսյան, մի հատ այսպեսի լիսեղան են գցել ու շնորհավորում են մեր նորապսակներին։ Ժողովուրդյան, դե իշ խնդրեմ, պաժալասը դարագի, շտում неназойливо было спокойно, пожалуйста, можете подойти и вручить свои подарки. На счастье. El ángel que esperaba para ser al fin alguien feliz. Quiero ser tu amor eterno, te había esperado tanto tiempo y tú llegaste y mi mundo cambió. Borraste todo mi pasado, el tiempo tiene que esto fue un error lo que nos unió. Quiero ser tu amor eterno, te había esperado tanto tiempo y tú llegaste y mi mundo cambió. Borraste todo mi pasado, el tiempo viene a mí.
наши свадебные подарки. Давайте поаплодируем и тем самым благословим все те подарки, которые вручили наши молодым, как говорится, на счастье. Ура, Путинов, мы будем назвать на Венере. Ну, а я с удовольствием хотел бы, дорогие наши, предложить тост за наших братьев и сестер, жениха и невесты, и в лице родных за всех наших двоюродных, троюродных. Начнем со стороны невесты, дорогие наши. Начнем, и, как мы уже сказали, вручили подарок от семьи Армена, от Олеси, дорогие наши, от нашего дорогого Алекса, от Эвелины. Давайте аплодисменты отправим в Америку, пусть они увидят, что мы дружно все собрались и за наших братьев и сестер. Поднимаем наши бокалы, Алеся Джан, Армен Джан, за вашу семью, за ваших детей с удовольствием. Армен Джан, за твоих родителей, поднимаем наши бокалы, за сестричку Викторию, за брата Хованеса, поднимаем наши бокалы. Хованес Джан, Мирани и Кенацей, Мирани и Кенацей, Мичаусь. Хованеса Бортеген, Стацмеш, Хованеса, Хованес Джан. Եթե կարելի է, կխնդրենք մեր Հովանեսին դուրս գալ դահլիճի կենտրոն, որպեսզի սիրով այսպես քույրիկ աղբներին հրավիրել դահլիճի կենտրոն։ Մեր հարազատ եղբորն են ողջունում ծառայություններով, բարեկամներ։ Բարեկամներ, ես կուզենայի Հովանեսին կանչելով, չեմ անում, միշտ ճիշտ կլինի թե չէ, բայց կուզենայի Հովանեսի երկրորդ կեսին էլ կանչել այստեղ դահլիճի կենտրոն, եթե նա այստեղ է, բարեկամներ, մեր այսպես, ես չգիտեմ ինչ ստատուսի մեջ է, բայց երկրորդ կեսը հաստատ գիտեմ, սիրով մեր Անին էր ողջունելով, ահա այսպես մենք ողջունում ենք, և կուզենայինք մեր Մայային հրավիրել, մեր ասեմ մեր Միրանի քույրիկին, մեր Մայային, որը հատուկ Հայաստանի ժամանել է եկել է, ոչ մենակ, Արմանի հետ միասին, սիրով, ահա, Արմանին հրավիրում է, ասեմ Արմանային ակտիվ ցույցերի ժամանակ մասնակցում էր Քայլարամերժի Սերժի, սիրով ողջունում ենք, մեր, ահա, այսպես մեր հարազատ քույրիկ եղբայրներին ողջունելով, ես կխնդրեի, որպեսզի բոլոր քույրիկ աղբերները դուրս գան, հոպար, հորքուր, մորքուր, չերիների երեխաներին կխնդրեն դուրս գան դահլիճի կենտրոն, որովհետև նրանք են շատ մոտիկ, շատ հարազատ մարդիկ են մեր հարսուտեսային համար, եկեք, եկեք, քույրիկ աղբերներ ջան, ահա, Միրանի կողմը կաղ է, աջ կողմը կաններ, մեր Վիկտորիայի կողմը խնդրեմ. Ոչինչ, ոչինչ, այսպես շատ են, բայց զատը բոլորը դել շատ սիրելի հարազատ մտերի մարդիկ են։ Ապա, ես ինչ նիհարկան կանդարվեց, այո, այո, տեսնենք մեջ տեղը ով ա կանգնում, այսենց հարսուպեսայի քույրի կաղպերներ է, ժողորջա, միատ եկենք ծափարենք, դայցի պապլադիոր եմ նաշին գրաջում սյոստրը, կատոր է вот так здесь друг друга знают, дружны. Так, я хочу вам предоставить слово, но поскольку вас много, я предлагаю, сейчас я вам вам там микрофон, вы начнете. Можете одним словом, но, пожалуйста, коротко, пусть каждый что-нибудь скажет, и я оттуда уже заберу микрофон. Так, мы кичем сценарий фухать между мецахтами, байзгочи. Так, пожалуйста, вы начинайте, пожалуйста, еще раз напоминаю, коротко, ясно, так-так-так, и оттуда я заберу, пожалуйста. Дорогие ребята, поздравляю вас с таким замечательным праздником, вы нас очень радуете, вы очень красивые сегодня, замечательные, желаем вам долгих лет совместной жизни и взаимопонимания, ура! Безграничной любви на всю жизнь! И Ержан Николаевны. Много-много денежек. Ирджан, Ирджан Романов, Амина Лавну Барин, Ирджан Николаевны. Лучше Амусна найдет Москва Чейка, там работает. Шо-шо, шо-шо, Арик.
անսահման սեր ու երջանկություն թող ժպիտ այսպես միջ անպակաս լինի ձեր դեմքեն։ Շնորհավոր ցավտան եմ։ Երջանկություն ձեզ։ Իրջան, շնորհավոր ես ու եկայի։ Ցանկանում եմ ձեր ամեն օրը լինի սիրով մեկ, ամեն օր իրաք սիրեք ավելի շատ, քան նախորդ օրը։ Լինեք երջանիկ, ունենալ լիքը առողջ երեխաներ, շրջապատված լինեք հետևելիքով, ձեր ծնողներով ուրախանաք, պատուհանով ուրախանաք, ամենայն բարիք, ամենալավ ու բարիք, ինչ ասեմ, ամեն ինչ ես աշխարհում շնորհակալություն ձեզ դին, ձեր ընտանիքին, ձեր նորաստեղ ծնողներին, ինչ սիրով լինի ձեր ընտանիքը, մենք եք ձեզ միշտ ուրախանալու, Երիկ ջան, ուրում է ցավոք տանեմ, բարտավորում եք երջանիկ։ Միրջան, էլի շնորհավորում ենք ախպերս, շատ սիրում զույգ եք, նախ առաջին եք ասեմ, շատ երաշխազում եք, միշտ սենց ժպիտով ուրախ մեր համար օրինակ լինեք, ով որ ամուսնացած չի ու ճանապարհինա, ու էդ հում շատ ախպեր է դա, միշտ սենց ժպիտով ու հավեսով, հանդճամ մեր հարսիկի կողմից որոշեցինք, որ ես ասեմ, ես ուզեմ սև այդպես մի քանի տող մեր գեղեցիկ զույգին նվիրել, Միկաջան, մի քիչ փոխված, բայց ոչինչ, մեզ հետ լինեք, թե առանց մեզ դուք ինձ զույգ ես, թե հասկանաք, թե հետևե, թե առանց մեզ դու հետևե կհասկանաք, թե աշխարհում որն է բարին և որը չար։ Ինքս էլ անգամ խրատ կարդացողին, ոչ հարգում էի, ոչ հանդուրժում, տափակ ուսուտ քարոզներից ինքս էլ էի անգամ դժում, դուք մի փորձեք անցնել ասֆալտ ճամփով, գերադասեք ճամփա շինել։ Դե մի հատ էլ ընդհանուր նկարվում ենք, մի քիչ այսպես կանգնենք, դա ընդհանուր նկարվենք, ինչ չես կանգնենք, դեռ ինձ նկարի, որ բոլորը լինեն կադրի մեջ։ Հասի կողմից մի հատ շատ սիրում եք ատ ստացվան։ Հայ մեկ ոտիկ։ Հայրում եք, բոլոր տեղում եք շիրոքի ապեկցին ադելած։ Հայում, բուրի գեսպայներջան ձեր կենացը մեծ սիրով։ Եվ հանուկ Քույրիկ աղբերների պատվին բարեկամներ, մի քիչ երաժշտությունը այսպես մալաձյոժնի երաժշտությունն է։ Հիմա բոլորի հրավիրում եմ ուրախարի, Allah!
երեմ
Hey!
group of Marco. Suits and groups of Morocco. While we keep a gangster, I move like a vato. I am the king, you're the queen of my castle. Really, really think if I got to. Yeah, I know you love me like French toast. Pacific Coast moving in the drive coast. You put your makeup on, I gotta drive slow. I know this life I'm living left you heart broke. Also, mind over matter. I'm paying no whining. You know that matter. I messed up my hatchet. It's me on a Saturday. Forget what they had to say. I gave you my heart like the organ donor. And all you left me with is you Chanel aroma. It's hell without you. I wish I cloned you. I'm contemplating, but then if I should phone you. With the owner, we can get a penthouse if you want to. I know the bullshit you've been through make us stronger. If I get down on one knee, would you come back to me? Baby, we should talk about starting a family. Actually, we could talk about the ring size. NGM, Manny G, fight sitting ringside. Keep her all made down, she don't mess with me. That's how we do when you're messing with these guys. I'm me and me, myself and I, my girl, my stay fly. First class Versace on my eyelid. Private jet fly to Cuban Island. And when I mess up, I buy her diamonds. So, this comes from мечтаешь ты, жизнь для тебя.
Спасибо, спасибо. Жоговурджан, я хотел бы, пользуясь случаем, за наших родственников несколько слов сказать и вот так рассказать, что у нас в ближайшем будущем будет. Ну, где-то через 30 минут наша невеста, не знаю, хочет бросать букет или нет, но если да, то у нас будет для наших свободных девушек букет. Бутонерка, не знаю, будет наш жених бросать или нет, но уговори, дорогие наши. И ровно в 11 у нас будет торт, так что, чтобы вы знали, что в ближайшем будущем нас ждет. Итак, дорогие, пользуясь случаем, я хотел за наших родственников предложить тост за дядю, тетю, в лице родных братьев и сестер, родителей, жениха и невесты, за всех наших дядь и теть. Մեր քույրիկ Զարիկի կենացը կուզենայի առաջարկել բարեկամներ,
за тетя Зарика, она по уважительной причине не смогла приехать, но все равно мы за нее поднимаем наши бокалы. Я Кинаца. Вельморку Кристина Ненека Гендрон, наша тетя Кристина присутствует. За каким столиком она сидит, поприветствует наши аплодисменты. Тетя Жени Храме, Морку Кристина, Сиров Нерка и Гендрон, Вовчину Мэнг. Բարեկամ ներ, սիրով կուզենայինք մեր հոպար Արտաշեսին ողջունենք, մեր հոպար Արտաշեսն է ներկա գտնվում, նա որտեղ է նստած մեր Արտաշեսը, Արտաշեսին մենք մեր Արտաշեսին ողջունեցինք, ինչպես կապն Արտաշեսին մեր գանդեին, սիրով նրանց կենաց առաջարկեցինք, մեր հորքուր Արահիտին նորից եւ նորից արդեն որպես բարեկամ առաջարկում ենք, նրանց կենացը լինի բարեկամներ. Մեր Մայրամի կենացը, մեր Վիկտորիայի մորքուր հոպար, հորքուր քերիների կենացը, Մայրամի, Կարինեի կենացը, ականջը կանչի, մեր Հրանտն է ներկա գտնվում, մեր Հրանտի կենացը, Հրանտի իրաօջախի տանիքի Անյայի կենացը, Հրանջան, մեր հոպարի կենացը, իրա տղաները իրենց ընտանիքներով բոլորը ներկա են գտնվում, սիրով նրանց կենացը լինի. Բարեկամներ, ես կուզենայի սիրով ձեզ հետ միասին ինպես հիշատակենք մեր Ժենյա քույրիկի կենացը, մեր Ժենյայի վառ հիշատակը թող լինի, մեր թողովը թեթև լինի, նա երկնային թագավորության մարդին, սիրով նրա կենացը, մեր Վիկան Ժենյա մորքուրի ձեռքերի մեջ է մեծացել և նրանից շատ սեր է ստացել մեր Ժենյա քույրիկի կենացը, մեր Անժելայի ականջը կանչինա հեռու է գտնվում, սիրով նրա կենացը, մեր Լարետայի կենացը, Լարետա ներկա է գտնվում, Լարետա քույրիկը Արտաշեսի հետ միասին, սիրով նրանց կենացը լինի մեր, և նորից Զորիկ ջան, քո գլխավորությամբ մեր դվայրոդնի հոպար հորքուր քերիների կենացը, այսպես մեր Զորիկի, Գագոյի, Ադրամի, Գեղամի և մեր Սամվելի կենացը, Սամվելի կենացը, հենց սիրով, այսպես բարեկամությունով միշտ իրար կողքի լինենք, միշտ իրար հաստով լինենք, միշտ իրար ուրախությունը կրկնապատկենք, դժվարությունն է թեթևացնել, բարեկամություն ջան, նորից եւ նորից ձեր կենացը լինի։ Բարեկամությունից չեմ անում, ով չի դեռ արտահայտվել, հոպարը չգիտեմ կարտահայտվի թե չէ, Հրանտ ջան, եթե կուզենաք մենք երկու խոսք ասենք, ես պատրաստ եմ, մեր Լարետայի տանիքից եթե կան շնորհավորող, ես պատրաստ եմ, մեր Քրիստինեն, եթե տեսեք, ես պատրաստ եմ, հոպարին, հոպար ջան, ես միկրոֆոնը կտամ, կարող եք դուրս չգալ, եթե ուզում եք խնդրեմ, եկեք դիմավորենք մեր հոպարին, ծավ հարությունելով, դուխով, ես են մեր լզուկն ադարել մեր Պաշինյանին։ Տաշկը լուսնի ժորջա։ Հանը շանը շանջան մեր լորետայի ոջախի կողմից է դիհարկ է Արտաշեսը։ Հարգերի բարեկամներ, հարգերի հազարդներ, գոգտրելով հարեկիս, որ ինտելա հասրացում, ես միկրավում, ես սուրով նախ բոլորի չնավոր են, Ես ու
Thank you.
Thank you.
bravissimo, bravo! Վարպետներին, վարպետներին ծափարություններ։ Ժորժան, դեպի թողնենք վարպետները 1-2 րոպե շունչ քաշեն, մինչև մենք ծաղկե փունջը կնետենք։ Ձեմբո լիազնայ շտոնազ ես սվաբոդնե դեուշկին, ի պասմոտրիմ կամուժը դաստայլիցը նաշ սվաձյբնի բուկետ։ Поэтому я попрошу, чтобы наши красавицы вышли в центр зала. Сначала сфотографироваться. Ручки сюда, девочки. Туке Демков Деми Хасики. Вы тоже поверитесь. Уже нужно учиться эти позы. Все, вот так. Не сами, да? Вот так. Сейчас смотрим на фотографию. Улыбаемся, зубы показываем. Потянулись в букет, то как будто букет хотим поймать. Туда букет, вон туда. Итак, внимание, на счет 5 бросаем букет. Итак, внимание. 1, 2, 3, 4 и 5 бросаем. Ладно, обратный отсчет, но нужно, чтобы все мы дали отсчет. Итак, тогда невеста уж точно бросит. Давайте все вместе. 5, 4, 3, 2, 1. Оба! Оба, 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 смотрим, смотрим. Кому в голову упал или... Какой еще звук. Так, как зовут нашу... Девочки, да. Как вас, ваше имя? Извините. Элиза, поздравляем. Фото на память. И, а, да, руку не лезет на руку. Ой, у меня не специально. Все нормально. Не рассчитала силы. Так, ну и, а теперь холостые выходят. Так, все вышли, ребята, трек. Кто не выйдет, то дома останется. Հովո դուրս եկել, թե չէ, հովո ինչ են տեսնում։ Հովո, արի, հովո, Անին չբռնեց, գոնե դու արի։ Անի դիս բրթի ասա, գնա։ Հովիկ, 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 Էսրան էիր սպասում, գիտեմ։ Գնա, գոնե մի հատ նկարվի, մի հատ սենց ազապներով մի հատ նկարվեք, հովիկ, աղբերներով մի հատ նկարվեք, այդ է, ձհը, ըհը, սմոտրիմ սուտա, այսին ազապներով, էլի ճայել այսպես է մոտ, արի պեսաճան, մի հաճան, քանի համոզել ենք արի շուշության, կզգակ, արդեն ոնց որ սենց իշոր միատ շարմ կհայտնվի, դապալնից էլ մի, բոնուս սենց կողքից։ Իտակ, նա շոտ պես բրասայեմ, նաչինայեմ, 1, 2, 3, նա այդ պյուստրեն չխանգարի, Իտակ, իշոր աս, ապրատնի աչյով, սե մեսի դայով, 5, 4, 3, 2, 1, օբա, այո Միատ անի, միատ հովանեսի, միատ բրնեք, բերեք մեջտեք, ձն շպրտեք, միատ սենց, բրավո, դավայցի, միատ անեք, հը, հը, հովանեսին, հա, միատ սենց, դավայցի, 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 բրնմենք հովիկին, իտակ, հովիկ, միրում է նիսապրածի Теперь перейдем к нашим таросикам, дорогие наши красавицы, девушки. Кому не достался букет, пусть сильно не огорчаются, потому что сейчас для них наши молодые раздадут свадебные таросики. Это то же самое, что и букет, и подвязка, но в виде конфет, в виде сувениров. То, что у вас на столах, это не таросики. Иногда тоже часто так путаю, но это комплимент. Не от шеф-повара, а от наших молодых. Тут может быть все, что угодно. Ключи от автомобиля или пустая коробка.
Ильика, вообще это что там? Ну-ка посмотрите, что там вообще, мне тоже интересно. Расскажем. О, смотрите, какие красивые конфеты. Это завтра утром можете вместе с кофе и с чаем попробовать. Как раз подходящий выбор. Итак, дорогие наши, сейчас наши молодые раздадут свадебные таросики, а наш уважаемый солист споет красивую песню специально про таросики. Земли.
ничего не оставила ни ты. Только холод у страны. Я любил тебя, как любят в жизни только раз. Я дышал и жил тобою каждый миг и час. За все прости, но отпусти. Когда слова все больнее с каждым днем, когда мосты разводят тьмой, мы лишь памятью своей живем. И снова память эту боль не прочь. Я любил тебя, как любят в жизни только раз. Я дышал и жил тобою каждый миг и час. За все прости, но отпусти. Я любил тебя, как любят в жизни только раз. Я дышал и жил тобою каждый миг и час. За все прости, но отпусти. За все прости, но отпусти. Սիրո բալեկամն է դիմավորում ենք մեր տոնական, արսանեկան, Միրանի և մեր Վիկտորիայի։ Արսանեկան տորթը դիմավորում ենք ծափարությունների ներքո։ Մեր արսուպես այն կխտրենք դուրս գալ դալիչի կենտրոն, ահա այստեղ, որպեսզի մեծ սիրով կարողանանք դիմավորել մեզ հարսանեկան տորթը։ Եվ այսպես բարեկամներ, մինչ մեր արսուպեսան պարում են տանգո, հինգերորդ հաշվին հրավիրում ենք մեր տորթը։ Հինգ, չորս, երեք, երկուս, մեկ, և ահա մեր տորթը։ Наш пяти ярусный торт, наш белоснежный, клубничный, вот такой креативный торт. Այսպես բարեկամներ, նորից և նորից շնորավորում ենք մեր Միրանին, Վիկտորիային իրենց հարսանեկան տոնի կոպակցությամբ և մաղթենք սեր, երջանկություն, առողջ ընտանիք։ Ծափերը, ծափերը!
Я же говорил, клубничный торт. Хорошенько запомните этот вкус, чтобы всю жизнь вот так сладко жили. Джанасы, джанлесы. Ну и попросим Кавурджан открыть шампанское. Или Хатрен, пожалуйста. Уже открыл, уже начал, заверши. Сксели сартен перчатся. А теперь внимание! Опа! Ой, сейчас у меня хаура. Хулиган хаур у меня. Так, на чемпионате. И на брудершафт. Совсем не больно. Концерт духе их не честно. Звучмики врач тафов, бацан, от шампанское. Ну и на брундершафт, пожалуйста. Де болорес мя син мя там, пуйн, хам, пуйн, горька, горька. Гойка! Все. Нарисую я тебя на своем сердце, посмотрим там с тобою все вместе. Шарманов! Шарманов!
Շարունակում ենք ավելի ավելի աշխուր
Yeah.
Ժողովուրդ, խնդրեմ մի կես րոպե ուշադրություն։ Միրան Նովիկա, շատ չեմ ասի, բայց ցանկանում եմ ձեզ շատ-շատ երջանկություն ու առողջություն ձեզ ու ձեր ծնողներին։ Միրջան, դու օրինակ ես մեր համար, ու չամուս ստացես դրել, ու կշաորնակ ենք ու ճանդրը, ապրես ծավորդան, միշտ տենց լավ օրինակ ծառա եք մեր համար։ Շնորհակալություն ընկերներին, այսպեսի վերջում լիրիչստի ստուպրենուս, լիրիկական տոն ու մտավ մեզ։ Արսանյաց սրահ, իհարկե դա շատ հաճելի է, հետաքրքիր է, և բարեկամներ, ես որպես թավադա, ես կուզենայի մեկ երկու խոսք ասել, շնորհակալություն հայտնելով մեր լադելիցը ռեստորանային համալիրից, մեր մատուցողներից, որ այս մեր հետևից այսպես ինչպես կարգն է հետևում էին, ամեն ինչ տեղը տեղին, ակուրատնի սիրում, մեր խոհարարները, համը ուտեստները պատրաստելով, ամեն ինչ տեղը տեղին է, շնորհակալություն, երեխիկը խվել են արդեն, ահա, մենք շնորհակալություն ենք հայտնում մեր հեռու մոտիկ եկած հյուրերին, որ այսպես եկան, հասան, ներկա են գտնվում, շնորհավորեցին շատ մարդիկ այն, որ ուրիշ քաղաքներից էին եկել, բոլորին շնորհակալություն, բարեկամներ, շնորհակալություն մեր զույց այդներին, որ այսպես մեզ բոլորիս հավաքեցին, մենք էլ մեծ սիրով մեր երաժիշներին դեր խոսք չկա ասելու, մեր կլարնետիստի մասին դեր խոսք չկա ասելու, այսօր շատ կլարնետիստներ ունենք, բոլորը համար մեկն էին, բոլորն էլ մեծ սիրով այսպես լավ Անուշ ձևի անց էին կացնում։ Ժողով ջան, դե ինչ մեր ուրախությունը, էլի շարունակում ենք։